Պարոն Գրիգորյան, որպես իրավաբան, ինչպես է գնահատում այդ Արամ Վարդանյան, կարծես ստրեչի ապեր են ասում, հա, նրա տոն այդ գիշերով հարցակումը, որի արդյունքում ոստիկանության գործողությունները, որի արդյունքում 5-ամյա երեխան է տուժել, սա այսպես այդ շոուի շրջանակներում է, եւ արդյոք դա հնարավոր չէր անել, այսինքն ավելի օրինական ձևով եւ այլն, ինչպես է գնահատում, եւ արդյոք ոստիկանապետից փորձել եք պաշտոնակատարից փորձել եք պարզաբանումներ պահանջել, թե ինչու են նման գործողություններ արվում, շնորհակալ Ես բազմիցս ոչ միայն այս դեպքի հետ կապված, այլ առասարակ ընթացիկ դատավորությունների վերաբերյալ առիթ ունեցել եմ ձեզնից շատերին, երբ որ ինձ հարց եք ուղել, ասեմ, որ իմ իրավաբան լինելը դեռևս բավարար չի, որ ես ցանկացած վարույթի վերաբերյալ կարողանամ մեկնաբանություն տամ, որտեղ դրա համար զուտ իրավաբանի կրթությունը բավարար չի, դրա համար պետք են համապատասխան տվյալներ, որոնք ես ի պաշտոնե չեմ տիրապետում եւ չպետք է տիրապետեմ։ Ինչ վերաբերում է ձեր ասած շոուերին, ինձ թվում է, որ պետությունը եւ պետական ինստիտուտները շոուերով չեն զբաղվում առհասարակ, եւ եթե համապատասխան, չգիտեմ, ուժի կիրառմամբ թեկուզ համաչափ անհրաժեշտություն է եղել նման ուժ կիրառել, ուրեմն դրա անհրաժեշտությունը ես ենթադրում եմ, որ եղել է, ավելի կոնկրետ ձեր հարցերի պատասխանը երեխայի տուժելու մասով եւ այլ, ինձ թվում է պետք է իրավապահ մարմիններից ստանաք, ես համապատասխան մանրամասներին չեմ տիրապետում, բայց հեռուել եմ այն մտքից, որ մեր իրավապահ մարմիններում կան աշխատողներ, ովքեր կարող են առանց անհրաժեշտության կամ, չգիտեմ, միտումնավոր ունենալ ցանկություն որովիցե անձի, առավել եւս երեխայի ինչ-որ ստրեսի ենթարկել, ուրիշ բան, որ այո, որոշ գործողություններ կատարելուց, եթե տանը կա երեխա, կարող է դա լինել անխուսափելի, բայց դա չի նշանակում, ես չեմ ասում եղել այս անգամ, չգիտեմ էլ ձեր ասածը իրականությանը համապատասխան մա թե չէ, ներոցնեմ, խնդրում իհարկե, բայց այո, կարող են որոշակի իրավիճակ լինել, որ եթե անձին օրինակ բերման են ենթարկում, տանը կա երեխա, անպայման չի, որ երեխա լինի, հա, կին կա, այլ ընտանիքի անդամ կա, դա հաճելի process չի, բայց դա չի նշանակում, որ օրինական գործողություններ չպետք է կատարվեն։ Ես հավանեմ, տեսեք, դուք ձեր հարցադրման մեջ ասպեկտ չկար օրինական ճանապարհ, այսինքն դուք արդեն իսկ արձանագրում եք, որ սա այդպես ներխուժելը։ Եթե դա է խնդիրը, ուրեմն բերեք օրենքը փոխենք, ասենք, որ օպերատիվ հետախուզական գործունեություն ընդհանրապես Հայաստանի Հանրապետություն չի կատարվելու, եւ ամեն ինչ պետք է օրինակ ծանոթումով, մարդկանց տեղյակ պահելով եւ այլն եւ այլն։ Այսինքն իրավապահ մարմինները գուցե տիրապետել են որոշակի ինֆորմացիայի, որը պետք էր անհապաղ բացահայտել, կարծում եմ ես մասով էլ, եթե չեմ սխալվում, պարզաբանում եղել է։ Եվ մի էսպիսի բան, լավ, բոլոր դրատվամիջոցները կարծես թե ներկային։ Ես որքանով տեղյակ եմ, Արամ Վարդանյանը ինքը ոչ բիզնեսմեն է եղել, ոչ պաշտոնյա եղել։ Հետաքրքիր, այսպես ինձ մոտ համենդեպս է տեսանյութը դիտելուց ողջամիտ այսպես հարց առաջացա. Որտեղից էս մարդուն միլիոնավոր դոլարների կարողությունը ենթադրենք։ Ես մտածում եմ, որ այդ շրջանակներում պետք է ունենք պարզվի, ինչպես է ստացվում, որ այդպես անունով հայտնի մարդը, որ որևէ բիզնես չունի, որևէ այսպես պաշտոնյա չի եղել եւ տիրապետում է այսպիսի կարողությունների, գուցե հենց այդ առաջադրված մեղադրանքի շրջանակներում է եղել։ Ջան, թույլ տանք մյուսներին եւս հարցեր տան, Նարեկ։ Հարցը միկրոֆոնով, որտեղ ես էլ էի դիտում եւ ձեր հարցադրումները չեն։ Ասում եմ, այն ժամանակ, երբ որ իշխանությունների կողմից սիրված Արթուր Վանեցյան ազգային անվտանգության ծառայության տնօրեն էր եւ մամուլներ աղաղակում էր այն մասին, որ փոխկապակցված է վստրեչի ապերի հետ, այդ ժամանակ իշխանությունները ինչու չպահանջեցին, որ այդ հարցի պատասխանը հանրությունը ստանա, որտեղից նրան այդ միլիոնավոր կարողությունները։ Շատ բարի, սա նաեւ գուցե ինչ որտեղ ձեր առաջին հարցադրման պատասխանն է, թե ովքեր են այն անձինք, ում մատը նշում է գուցե վարչապետը, իսկ հետորվա գործողությունները ձեր երկրորդ հարցի պատասխանն է, որ հիմա գուցե գնում է գործընթացը, և մենք, դուք և քաղաքացիները կստանում են հարցերի պատասխանները։